am diplom. Եթե դա ռազմորքը, ուրեմն սա էր ռազմորքը։ Տարիներ շարունակ եղել է նրան ուղարկել իմ մոտ, անընդհատ իմ հետ շփվել է։ Եթե ուղարկել է ռազմորքային, ուրեմն այսօր ես հավիրում բանալի դարի ռազմորքը։ Ուղղակի այդ մարդը չունի այդ կան ազնվություն իր լեզվանիկ շակերտերին ազնվորեն ասի, որ ինքը տարիներ շարունակ, ինչ ռազմորքաները արել իմ հետ։ Որ նոր այդ լեզվանիկները վերկանան ու ավել պակաս հայտարարտակություններ անում։ Նա գնահատականը տալիս եմ ձեզ, դուք ինքը այդ ռազմորգանները, որ տարիներով արել է իմ հետ, բազմաթիվ տարբեր տեսակի թեմաներով, մենք զրուցել ենք իմ հետ, եթե դրանք ռազմորգա են, առաջին նախորդը ռազմորգա, ուրեմն քաղաքական բանավիճի հնարավորություն ունենալու։